Thank you.
սամանորը եւ սուրբ ծնունդը։ Շնա!
Այվազյան ֆարային կենտրոնին իր 25 ամյակի կապակցությամբ, ցանկանալով այս եկող տարուն նորանոր հաջողություններ եւ մեծ բեմեր։ Թող այս եկող 2023 թվականը լինի խաղաղության տարի։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։
چی سر نی خواه تو قشقر بر نی باره یار خوشتر نرنری مچ کب بای کار کاری مچ یکو بار زرکری مچار نگان های بار نه هفت اگان مشاهو سسنا بارم بر هیت خیک زرکره بر نزر گیک دوغان سرتر هز غربان زنکی انکر آرابود که نگ ساره بکن چی زور می خواه دوغش خاره بر می باره یار خوشتر شتامین پاکچی فارو بر هز قربان زنکی انکر عربوت که نگ ساره بگن چی زور میخواه تو عشقاره بر میباره یار خوشتر Շնորհավորում եմ բոլորի ամանորը եւ սուրբ ծնունդը։ Թող այս գալի 2023 թվականը լինի սիրո ուրախության տարի։ Թող բոլոր զինվորները վերադառնան իր հայրենիք, իսկ այվազյաններ բարի համույթին ցանկանում եմ նորանոր բարձունքներ։ Շնորհավոր նոր տարի։